Դեզանից յուրաքանչյուրը արժանի ապրել հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա օրվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին և քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։ Պարոն Սահակյան, վերջին մի քանի օրերի ընթացքում կարծես է ձեր քարոզ արշավն թաթվել էր, ինչու՞։ Գիտեք, հայտնի դեպքից հետո, քանի որ իմ շատ հարազատ ընտանիքում այս մեծ դժբախտություն եղավ, մենք որոշեցինք 3-4 օրով մեր բոլոր շտաբերը փակեին, բոլոր աշխատակիցներ տանը և նախընտրական քարոզչություն դադարեցվել էր, բայց վաղվանից սկսում ենք և կարող խոստանամ մեր բոլոր ընտրողներին, որ բավականին բովանդակալից քարոզարշավ կանենք, փորձենք հանդիպել բոլորի հետ, պատասխանել բոլոր հարցերին։ Այլ թեկնածուների կողմից ձեր ծրագրերի, մասնավորապես Գյումրու զարգացման ծրագրի ու ընդհանրապես ձեր կատարված աշխատանքների վերաբերյալ քննադատական մոտեցում կար ձեր կարծիքը։ Ես այս ժամանակաշրջանում երբեք չեմ քննադատել ոչ ոքի առազգործը, ոչ էլ պլանները, բայց եթե տես ցանկություն կա, բոլոր հեռուստատեսություններին դիմում եմ, ով կարող է թող կազմակերպել հեռուստաբանավեճ, մեծ հաճույքով կմասնակցեմ, մեծ ժամանակ համ կխոսենք անցած գործերից, համ կխոսենք պլաններից, եթե այդպիսի կան ու ցանկացած արդ իրապատասխանը կստանա արժանը։ Թույլ տվեք նախշնորհավորել ձեզ Շիրակ ֆուտբոլային ակումբի գավաթի եզրափակիչ դուրս գալու կապակցությամբ հետակառնելիքները Շիրակի հետ կապված։ Դե ես եմ շնորհավորում բոլոր գյումրեցիներին Շիրակի եզրափակիչ դուրս գալու կապակցությամբ։ Մի գաղտնիք բացեմ, մեր երկրպագուններին դուր կգա, որոշել ենք մայիսի 1-ին կազմակերպել 90-ականների Շիրակի խաղը, այսօրվա Շիրակի հետ, հրավիրել ենք առնասամաս իսկ մեր լեգենդար ֆուտբոլիստներին, կարծում եմ գավաթից 2 օր հետո նորից մեծ տոն կունենանք, որովհետև այդ ֆուտբոլիստների մեծ մասը արժանի ծափերով հրաժեշտ չեն տվել ֆուտբոլին, կփորձենք այդ բացը կոմպենսացնել մայիսի 1-ին, ու բոլորին հրավիրում եմ նաև մայիսի 1-ին մարտադաշտ մուտքը ազատ լինելու։ Դեզանից յուրաքանչյուրը արժանի ապրել հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա օրվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին և քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։